Balize olur, balize olur, balize. Çok çumur. Balisiz. Kan bir labor ha. Erku. Abaram, yurandanız teara gaz. Abaram. Շտապողությունն է տարե, շտապողությունը չէ։ Ես ծիրանի սեզոնը ինչ սկսել է, հա, շուրեկաս ծիրաններ ենք նկարում, եսա ծիրանը կթանգասն է։ Ես տարի ծիրանը շատ է դրանից է։ Սիրանի Անուշոտը տերմ ես ոնց է գալիս, համ Անուշոտը, համ Արթարհոտը։ Ապան շուտ է եկե ես անգամ։ Աշկի Սենսյանները խորված ուտելուց է եղե։ Hadi. Hadi.
Գնա։ Կպայի բայց։ Այս տրասի ձերը ժողովուրդ քաշելու ընթացքում։ Նորմալ է, չի՞ հա։ Բայց դստի արի։ Thank you.